Ինչ խնդիր է լուծում Նիկոլ Փաշինյանը Ալեն Սիմոնյանի անվտանգության խորհրդի քարտուղար նշանակելով եւ ձեր կարծիքով սա կադրային սովորական փոփոխություն է, թե իշխանության ներսում նոր ուժային կենտրոնի ձևավորում։ Ասած ձևերը մի բան ավելացնեմ։ Հիշում եք դուք թե ուրեմն մի շաբաթ կամ երկու շաբաթ առաջ այստեղից ես ասացի, որ պետության կառավարման արդյունավետությունը բարձրացնելու համար առաջին հերթին կարող են ստուգել մարդիկ եւ հիշողներ կրնեն, պետք է ազգային անվտանգության խորհուրդ ուժեղացնել։ Եվ աշխարհի բոլոր երկրներում ամերիկյան բան է, ինստիտուտ է ամերիկյան, անվտանգության խորհուրդները լավ որակի են միշտ լինում, որոնք ունենում են նաև վերլուծական ծառայություններ, զուգահեռ ունենում են տեղեկատվական ծառայություններ, բայց հիմնականում լուծում են պետության կառավարման ստրատեգիական զարգացման հեռանկարային եւ կարճաժամկետ հարցերը։ Մի շաբաթ չանցավ այդ փոփոխությունը եղավ։ Ես դա եթեր եմ տվել, ասել եմ սա պիտի լավացվի, որտեղ մենք հիմա պիտի մտածենք պետականության այն հիմքերը դնենք, այն հիմքերը հիմա, որ այդ գողապետությունը նախ փլուզվի, մաֆիան ոչնչանա, ֆիզիկապես ոչնչանա, ոչ թե օլիգարխի հետևից քրեական չլինի եւ այլն։ Եվ հակառակով նաեւ դա դառնա բազային, ֆունդամենտալ կամ հիմնարարական դարերի համար։ Են որ ասում են, օրինակ ես բանով ասեմ, անձեմ առիթ տվեցեք։ Եթե մենք պետականության լավ հիմքեր դնենք, ես օրինակ հետ չեմ կասկածում, որ ոչ միայն մենք պիտի ունենանք ազատ անկախ Հայաստանը, դա այնքն լինելու է, եթե մենք կամք ունենք, եթե մենք։ Հալնայ Միացյալ Հայաստանը ցածկի մեջ չի լինելու։ Ինչու, ասեմ։ Հայկական հարցը Սուլթան Համիդի ժամանակներից միջազգային քաղաքականության հարց է։ Եվ մնացածը այն ինչ գործընթացներ ռուսական բարեփոխումներ են եղել, սևր եւ այլն, դրանք ոչ մեկի վիճակի չի, ոչ Հայաստանի ներսից, ոչ է դրսից անդեսել հանել։ Ընդ որում, ինչքան մենք Միացյալ Նահանգների հետ կմերձենանք եւ մերձենալու ենք, որովհետեւ զարգանանք, ես ենթադրում եմ, որ իրենք էլ են ձգտելու։ Այնքան Վիլսոնի ուրեմն մտահղացումներ այս կամ այն ձևով վերադառնալու են Հայաստան։ Հիմա չեմ ուզում, ես պարզապես հիմա բայց շփոթմունքի մեջ չընկնենք։ Հիմա դրանք հետազոտության հարց են, մտածողության հարց են, բայց հրատապը այս եղած Հայաստանը տեխնոլոգիական երկիր դարձնելն է լավ կառավարվող, լավ հիմքերով։ Հիմա ես չգիտեմ խորքը, Ալեն Սիմոնյան, Արմեն Գրիգորյան, երկուսի հետ էլ ասեմ, որ ես ունեցել եմ լավ շփումներ, ես շատ խոր հարգանք, փոխադարձորեն իսկապես։ Մնացած ինչ հարց է լուծվել, տեխնիկական չգիտեմ, բայց իշխանության վերադասավորումներ, ընտրություններ միշտ էլ լինում են ըստ պահանջի, ըստ որակի եւ այլն։ Հիմա շտաբել էլ պետք չի, երկու շաբաթից կհասկանանք այդ ինֆորմացիա բայց ամեն դեպքում ասում եք ուժեղացնում է։ Այո, ես նկատում եմ երկրորդ մասն ասեմ, ձեր ասածը կրկնեմ։ Հիմա այստեղ այն չի, որ մեր մոտին չեն տված, եթե ես ձեզ լավ բան եմ ասում, չի նշանակում ինչ-որ մեկի դեմ է։ Այստեղ հարցը դրված է այստեղ, եթե մեկի հետ լավ ես, մտածում են ում դեմ ես իրա հետ լավ։ Այս տրամաբանության կամ այս պարագայում չեմ ուզում այդ բանի մեջ ընկնենք, էլի, շղթայի մեջ, որտեղ Արմեն Գրիգորյանի ինչ-որ անցան երևի առաջարկ կանեն, ենթադրում եմ, չգիտեմ, եթե հարցը դնենք, չգիտեմ, դա չեմ, քննարկեն, գիտեք, դրանք խոհանոցային հարցեր են, հիմա բայց պարոն Շիրինյան, տեսեք, ասում եք ուժեղացնում է, այդ դեպքում եթե մենք Արմեն Գրիգորյանի 8 տարվա այդ աշխատանքային փորձը հիմա գալիս է փոխարինելու մի մարդ, որը այդ ռազմավարական անվտանգության, այդ պլանավորման հետ գիտելիքներ չունի եւ այդ խորացումը տեսեք ինչ է լինում, ես չասեցի ուժեղացնում է նրան տանելով, նրան բերելով։ Ընդհանրապես։ Ուզեցի զերծ մնամ, որտեղ երկուսի հետ էլ ոչ թե խուսափում եմ, նորմալ մարդիկ են, նորմալ
ինչ որ եղել է, այսինքն մեկին էլ դասավանդել եմ քիչ շատ էլի։ Ուզում եմ ասել, ես չուզեցի մտնել, որովհետև լավ չգիտեմ, ես չեմ խուսափում, եթե նկատել եք, չեմ ուզում նաև կանխակալ կարծեք կազմեմ, բայց որպես կանոն նման կենտրոնների անձնակազմի եւ ղեկավարների փոփոխությունը փոխվում է ոչ թե մեկի, ասենք, լավ իմանալ չիմանալով հավերժ Քիսինջերի նման մարդը, որը կատարյալ էր այդ պաշտոնի համար, բայց մի քանի տարուց հետո փոխվեց Նիքսոնից հետո եւ այլն, հասկանում եք ոնց, այսինքն այդ ձև չդնենք հարցը, բայց երբ որ պահանջներն են երկրի զարգացման հանդեպ փոխվում են նաև դերակատարները, եթե այդ իմաստով, խորքը չգիտեմ, դրա համար չեմ ասում, ենթադրություններ ունեմ, չեմ ուզում կանխակալ փչացնեմ մի բան, բայց ես գիտեմ, որ ուրեմն ինչի համար է, երկիրը ռազմավարական մեծ շրջադարձ է տեղի ուրեմն անում, ուզենք չուզենք, ես ուզում եմ, շատերը չեն ուզում, իշխանությունը խուսափում է դրանից խոսելուց, հարևան հյուսիսի գիշատիչին նկատի ունենալով եւ պարսիկների զգացմունքները չբանանելով եւ այլն հաշվի են առնում, որտեղ թույլ պետություն ենք։ Եթե թույլ չլինենք, մեր սկզբում կներ լավ եմ անում ու վերջ գնանք առաջ, բայց այդ թույլ չեն կարող տալ իրենց, այսօր մենք ըմբռնումով։ Այստեղ նայենք, ուրեմն խնդիրները փոխվել են, ինչ որ հարցեր կան եւ այլն, բայց Մեր շաբաթից կիմանանք, որտեղ որ նա հիմա այսպես է էլի, նույն ամբիոնի վարիչի նման բան է, ամբիոնը պաշտոնավարել եմ, եկել եմ մի օր, որ ես ուրիշին եմ հանձնել, ես տվել եմ, նվիրել եմ, չեմ դուրս եկել, ասել եմ քեզ ելնի։ Այսինքն այդ հավերժ չի նշանակում այդ ամբիոնը հաջորդ օրը չի կարող կառավարել կամ կարող է, կամ ինստիտուտը կամ համալսարանը։ Դրա համար այդպես չպետք է նայվի, տեսնենք ինչ կլինի, բայց Հիմա պահանջ ասեմ, որն է ստանդարտ, ես աշխատում եմ այն ստանդարտները միջազգային, որ տեղակայվում են այն զարգացած ուժեղ պետություններում, դրանք տեղակայվեն Հայաստանում, որտեղ Հայաստանը կայացման կարիք ունի, ռուսաթափ լինելու մտածողությամբ, ինստիտուտներով, կադրերով ռուսաթափ լինելու պահանջ ունի։ Եթե չէ լինելու եք Ռուսաստանի նման հետամնաց, գիշատիչ, իրար հաշվի ապրող երկիր։ Մոդելը կա, այստեղ իմ սերը չի, ոչ էլ ատելությունն է ասում, հիմա դրանք պետք է ներդրվեն եւ այս իմաստով ես այո եղել եմ, գտնում եմ, որ պետության կառավարման հիմնական խորհրդատվական կենտրոնը պետք է լինի ազգային անվտանգության խորհուրդը, հիմա Ալեն Սիմոնյանը կբավարարի այդ պահանջներին, պիտի թողել որոշ ժամանակ, չի բավարարի։ Ինչ արդյունք է ակնկալում Փաշինյանը։ Կառավարման արդյունավետության բարձրացում եւ վերլուծական հավանաբար ծառայության որակի բարձրացում ենթադրում եմ անպայմանորեն, որովհետեւ մեր կյանքը դառնում է ինտենսիվ, նայեցեք մարտահրավերները եւ հաջողությունները զուգահեռ են գալիս, շանսերը մեծացել են լավ պետության, ուժեղ պետության, բայց մարտահրավերներն էլ խստանում են, աշխարհն էլ անորոշ է զարգանում, դուք տես աշխարհակարգ ինքը փլուզվել է, Ռուսաստանը փլցնում է օրենքը, Ռուսաստանն աշխատում է օրենքի դեմ, փլցնում է ամեն օրենք, որի զոհը դարավ Արցախահայությունն է, ինքնորոշման իրավունքը Եվ այլն, հիմա տեսեք այս պարագաներում ազգային անվտանգության խորհուրդը, որտեղ ես ըստ ստանդարտի եմ ասում, թե ինչպիսին է չեմ ուզում մտնեմ այդ հարցերը, որտեղ դա պետական գաղտնիք է հարց ունի, այստեղ պիտի լինեն պետության կառավարման պատասխանատուները, առաջի դեմքերով պիտի լինեն նաև ինտելեկտուալները, երկրի ինտելեկտուալները, որտեղ պետք է լրտեսական ծառայություն չլինի, այստեղ պետք է քննարկվեն հարցերը, որոշումները նախապատրաստվեն, բայց գործադրման նա ֆունկցիա չունի։ Այնպես որ այս բանը պիտի կայացնել եւ դա մենք ունենք այդ շարժը որպես ուղեղային կենտրոն։ Այս պիտի լինի, ինձ թվում է վարչապետը դա նկատի ունի, որովհետեւ եւ նրա դերակատարությունը պիտի մեծանա, այնտեղ անվտանգությունն, այնտեղ բանակն է, այնտեղ ներքին արտաքին հետախուզությունն է, տնտեսական զարգացման վիճակն է, ազգային բուրժուազիան է, այսպես ասեմ, գործարար աշխարհն է, ոչ քրեա օլիգարխիկը, այլ նաև օլիգարխիկ Եվ Ալեն Սիմոնյանը պետք է կարողանա այդ ամեն ինչը համակարգել։ Այո, հիմա քանի որ ինձ թվում է, քանի որ ազգային
ժողովի ուրեմն աշխատանքները ղեկավարել է եւ մեծ էքսեսներ չեն եղել իր կառավարման տարիներին, ուրեմն կարող է կառավարել դա էլ, բայց իրեն ինչ խորհուրդ կտա, իր կողքին ունենալ պրոֆեսիոնալ ինտելեկտուալներ։ Հայաստանում ընդհանրապես վախենում են դրանից։ Առանց ինտելեկտուալների ոչինչ անել հնարավոր չի։ Այդ ձևական բանով է, լայքելով բանով է, դրանով հարց չի լուծում։ Մեզ պետք է մտածողության մեջ գործի մեջ ընդգրկել այն քաղաքացիների մարդկանց նաև սփյուռքից այս ոլորտում հատկապես որտեղ աշխարհայացք ունեն, որոնք այսպես ասած բագունցի բզեզը չեն փակված իրենց այդ ծաղիկի մեջ, ինչը որ Հայաստանում եղել է եւ խստագույն ստուգում պետք է անցնեն, որևէ պետության գաղտնի ծառայության հետ առնչություն կարող են ունենալ, գործակալ չպետք թե չէ, այսինքն ոնց առնչություն որն է, եթե պետությունը նա հետախուզական ծառայություն ունի եւ նման բաներ էլի, ուրեմն պետք է լինեն Հայաստանի Հանրապետությունը իրենց կյանք տվող կյանք իրենք տվող այդպես բան։ Կարծում եմ կլինի էլի, որտեղ մեմեր են մշակվել, որտեղ նախագծեր են լինել, որտեղ դոկտրիններ են քննարկվելու չեք պատկերացնում, դա ինչ է, եթե այն իմ ասածն է լինում։ Եթե հերթական մի բան է լինելու, այդ ուրիշ բան է։ Հիմա Ալեն Սիմոնյանը կարծում եմ կկառավարի, այստեղ մենեջերի հարց է առաջի դեմքին, բայց իհարկե նա պետք է ունենա ստրատեգիական մտածողություն, ընկալի շրջադարձի լայնամասշտաբությունը, թե չունենա ֆոբիաներ, ինքը թուրք է ատում, ռուս է սիրում, այստեղ մի չափորոշիչ պետք է լինի, պիտի սիրել Հայաստան, պիտի նվիրվել Հայաստանի Հանրապետության ազգային շահերին, մնացած սեր ատելություն պետք է մոռանալ աղբանոցում, թուրք է սիրում, ռուս է սիրում եւ այս բոլոր չպետք է լինի։ Ինքը պետական, այսինքն սա այստեղ է, որտեղ մշակույթ է ձևավորվել նաեւ եւ շատ կարելի է ասել, այստեղ նույնիսկ գրքեր կան հայերենով տպագրված են, մարդիկ կարող են կարդալ, իմանան դա ինչ է, ֆունկցիաներն էլ այստեղ էլ էսպես է ինձ թվում է, վարչապետ եթե որոշել են դա անեն, ենթադրենք, ուրեմն կստուգեն նաեւ թե դա ինչքանով կաշխատի։ Մի կես տարում կերևա էլի լավ կաշխատի ինքը որպես ինստիտուտ։ Նկատի ունեք, որ Նիկոլ Փաշինյանը սևեռվել է արդեն այդ կառույցի աշխատանքների վրա եւ ավելի հետեւողական Ես է։ դուք են մարդկանցից եք, որոնց հետ նաեւ անձնական իմ զրույցները երբեք չեմ թաքցրել, որ ես պաշտպանել եմ Նիկոլ Փաշինյանին որպես ոչ իրամարդ, այո, քաղաք եւ բուսակցություններ ստեղծել են պետության հենարան անկախ իշխանության մեջ։ Ձեզ հետ բազմաթիվ նաեւ զրույցներ ենք ունեցել։ Եթե ես մտածեի, որ Նիկոլ Փաշինյանը դա չի անում, ես երբեք իմ ակադեմիական աշխատանքը չէի խառնել։ Նկատի ունեք, գիտի ինչ է այո, անում անում է եւ լավ է անում, շատ լավ է անում։ Հիմա մեկին դուր է գալիս մի բան, մեկին դուր չի գալիս, դա այլ հարց է, բայց ուրիշ մի պակասություն կա, մեզ մոտ ընդհանրապես կա։ Կառավարման քաղաքական մշակույթի պակասություն կա, վարվելակերպի պակասություն կա։ Այս բոլորը պետություն չունենալու եւ նաեւ այն 30 տարի երկիրը մաֆիոզ միջավայր մտցնելու հետ կապ ունի, այն ապերոն որ դարձավ իշխանություն, սեմուշկականները թքելով ազգային ժողով է բարձրանում իշխնման։ Մենք տեսել ենք դրանք, հիմա, բայց սա այսպես է, դրա համար ես օրինակ ասել եմ, նույնիսկ ասեմ վարչապետի, գիտեք, մինչև պատերազմը շատ նորմալ բան, էլի է նորմալ եղել, բայց ուրիշ էր հարցը, չկար այն վտանգներ, ինչի մեջ որ մենք խրվեցինք եւ շատ բաներ մոռացանք, չուզեցինք, որովհետեւ երկրորդական դարար, այն ժամանակ ասել եմ, ես օրինակ կառաջարկեի այս Ալեն Սիմոնյանին, օրինակ, որովհետեւ իր ֆունկցիաների մեջ մտնում է մի որևէ պետություն վերցնել որպես մոդել, միջին հաջողակ պետություն, տարածքով ոչ մեծ, բայց քաղաքակրթական մշակութային հազարավոր տարիներ անցած, եւ այդ երկրի մոդելը Հայաստանում մոդելի մասին է, կիրառել մեր ազգային, մեր պատմագիտական հայաստանյան գիտելիքի վրա, որտեղ Հայաստանի պատմագիտությունը հայ ժողովրդի 90%-ով Ռուսաստան է, Հայաստանի տեմ է, դրա մարդիկ չեն էլ հասկանում, ինչի է ձև։ Զին ոնց է Աղասի Խանջյանը ոնց ազգային հերոս, եթե բանակի դեմ է կռվել, Թուրքի համար Ռուսի հրամանով։ Այսինքն սրանք պիտի լինեն, բայց ինչ կառաջարկեի, օրինակ
Իմ համար մոդելային եղել է մնում այդ իմաստով Ավստրիայի պետությունն է, ինչու։ Դա մշակութային երկիր է, մենք մշակութային ժողովուրդ ենք, եւ մենք պիտի հասկանանք յուրաքանչյուրս, որ որևէ ժողովուրդ ընդհանրապես քաղաքագրության համար արժեք ունի այնքանով, որքանով մշակույթ է ստեղծել, քաղաքագրություն է ստեղծել, դա մենք արել ենք։ Մենք աշխարհում 301 թվականին ուրեմն պետությունը վերածել ենք քրիստոնեական պետության, սա գյուտ է, համաշխարհային պատմական նշանակության ուրիշ երևույթ է։ Սրանք պիտի հիմա մենք ուրեմն պիտի որոնենք մի երկիր, որը այս ճանապարհներն անցել է, այն տառապանք ինքը որ տեսել է, մենք ինչու համար պիտի եւ այդ իմաստով ինձ համար անկրկնելի Ավստրիայի պետությունը, որը կառուցվածքով նման է Հայաստանին։ Նախ մենք 11 մարզ ենք։ Այնտեղ էլ կարծեմ 10 երկրամաս են, земля, հող, այդպես են անվանում, 10։ Տարածքը մոտավորապես, երբ որ Արցախը հետար, գրեթե նույն չափեր են հորադիզով։ Հիմա կրճատվել է, բայց տարածքով 2-3 անգամ ընդհանրապես մեզնից մեծ։ Վիեննան համաշխարհային ուրեմն մշակութային մայրաքաղաքներից է։ Դուք հիշեք, գիտեք հրաշալի, որ Զալցբուրգում ամեն աշուն տարվա դասական երաժշտության փառատոններ են լինում, ուրեմն մեզ մոտ լինում են Խոզի Խաշլամայի ուրեմն փառատոններ, դա էլ թող լինի, բայց մշակույթի մասին է խոսքը։ Վիեննայի Զալցբուրգ, կարինգ, ես չեմ ուզում ասեմ, եւ այն մշակույթը, եւ դա մի պետություն է, որը քրիստոնեական պետություն է հազարավոր տարիներ ուրեմն ծլարձակած, մշակված պետական ապարատում, ընդ որում Հաբսբուրգների դինաստիայի անկումից հետո 18-ից հետո Ավստրիան դարձել ավելի կոմպակտ, ավելի կազմակերպված պետություն եւ այլն։ Ուրեմն կարելի է նրանց հետ պայմանագրային հարաբերությունների մեջ եւ սիրով կանեն պետական ապարատը ներքևից երև կարգավորեն, տեղեկանքների պատրաստումը, համայնքների ֆիզիկական կազմակերպման ձևեր եւ այլն։ Եվ ասեմ, որ դա ոչ միայն պարլամենտարիզմի լավագույն պետություն, ինքը նախագահական չի, մենք էլ չենք։ Պարլամենտարիզմի լավագույն ավանդույթի հետ միասին նաև ունի տեղական լավագույն ինքնակառավարում եւ մշակութային ինքնատիպություն ամեն մարզի համար։ Օրինակ ես հեչ կողմ չեմ, որ մեր բաները, աշխարհները, նահանգները, որ կան, գործի գնա ամենի երանգը։ Բայց ոչ բանով էլ գրեհիկ ձևով թուրքականության բան, դեռ 15 աշխարհը ունի ամեն մեկը իր ուրեմն երանգը եւ դրա համար Ջիվանին ասում էր ախիմ հայրենիքի ջուրը, խոսքը Կարինի մասին է։ Այսինքն ես բոլորը ուզում եմ ասեմ, որ կարելի համագործակցել եւ պետք չի ամեն անգամ հեծանիվ հայտնաբերել։ Պարոն Շիրինյան, տեսեք, ասում եք կառավարման մշակույթ, որի հիմքում լինում է պետության եւ ազգային արժեքների նկատմամբ այդ վերաբերմունքը։ Նույն այս նշանակման հետ կապված կան տարբեր կարծիքներ, որ Մոսկվայի կողմից եղան այս Մոսկվայի կողմից եղան Արմեն Գրիգորյանի որպես արևմուտքի ակնառու այսպես Ալեն Սիմոնյանը ռուսների հետ ավելի մենք ինքներս կարողանալու ենք այս մարտահրավերների մեջ պահպանել այն ինչ որ դուք ասում եք լինել օբյեկտիվ, լինել ազգային, լինել այդ մշակույթը ձևավորել։ Դե եթե չի լինում հաջորդին քբային ձայնի տվեք հարց կփակվի, վերջանում է։ Ինչու է ընտրության մեխանիզմը, կատարյալ դառնա խորհրդարանական ընտրությունը եւ կլինեն նրանք, ովքեր որ չեն անի, չի լինի, բայց հիմա քբայի հարց չկասեմ ինչի համար։ Ես հակառակը, ես Ալեն Սիմոնյանին ազգային ժողովի նախագահի ժամանակ իշքան որ իմ դիտել, որտեղ շատ հետաքրքրված չեմ անձերով, եթե նկատել եք առավոտաբես ինչ Մենք անձերի մասին չէ, պարզապես այս կադրային փոփոխությունը։ Հակառակը Ալեն Սիմոնյանը շատ ավելի կտրուկ է եղել, շատ ավելի կտրուկ է եղել նաև մեր ներքին պետականադավերի հանդեպ եւ լավ էլ տեղը դրել է եւ ռուսներին եւ բաներին։ Հիմա այստեղ մի հարց կա, այդ ռուսների հարցը բարդ է մեզ համար, ոնց որ ընկալման համար։ Մենք որը մեկը չի ասում ռուսների հետ հարաբերություն չենք ունենալու, պետք չի։ Ռուսները պիտի մեզ հետ հարաբերվեն հարգանքով մեկ եւ իրավահավասար։ Մնացածը կարգավորելի է։ Եվ Ալեն Սիմոնյանը բազմաթիվ անգամներ էլ լավ է տեղները ցույց է տվել պետական շահի պաշտպանության իմաստով նույնն էլ կարող եմ ասել Արմեն Գրիգորյանին ինչ է նշանում այդ ընդհանրապես տխմար խոսակցությունը պետք է շփրտել արևմտամետ, արևելամետ, ռուսամետ բան էլի մարդը կարող է լինել ասեք հիմա մարդ կա ճապոնական մշակույթ է սիրում ճապոնամետ է
Այդ չի նշանակում, այստեղ չպետք է իրենց մարդը լինել։ Ես է հարցը, օրինակ այս Սամվել Կարապետյան ասում է ռուսամետ ֆրակցիա, դա ռուսամետ ֆրակցիա չի, դա ռուսական ֆրակցիա է։ Հայ պրոքսիներով ռուսական ֆրակցիա է, թե չէ ռուսամետ լինում է, թող լինի։ Հա թուրքերը ավանդական բաներ ունեն, միշտ ունեցել են կառավարություններ, հիմա չգիտեմ կիրառում են թե չէ, որը իբրև թե ռուսամետ է եղել, իբրև թե արևմտամետ, որտեղ գերագայություն է առաջացել իրենց համար սպառնալիքներ, դահլիճը փոխել են, եկել է ռուսամետը, բայց իրենք միշտ թուրք են եղել եւ Թուրքիայի հետ են եղել։ Խոսքը սրա մասին է, թե չէ, այս ամետը, այն ամետը, մեզ դրա համար մեզ պետք է Հայաստանակենտրոն մտածողություն, Հայաստանակենտրոն, նաեւ Սփյուռքի համար եւ ուրեմն հայամետություն։ Մնացածում հետ ինչպես ուզում են, բայց քաղաքականության մեջ չոր լինել հնարավոր է, չոր լինել հնարավոր չի։ Մենք չոր լինելը տեսանք ռուսի հետ բանում տեղավորվել էին, երկիրը ինչ վիճակի հասցրեցին։ Գործակալ չպետք է լինեն, ուրիշի գաղտնի ծառայության բան, ուղեղով հայ պետք է լինեն։